Արագածի ստորոտում բացվել է Հայաստանի գինու պատմության թանգարան։ Հայկական լեռնաշխարհում գինու պատմությունը շատ հին է։ Մխիթար Գոշն իր դատաստանագրքում մի առանձին բաժին է նվիրել գինու հետևանքներին։ Օրինակ գրված է, թե ինչ պատիժ էր հասնում սելվորին, որը եզները քշում էր գինին խմած, կամ ինչ պատժի կարժանանա ամուսինը, եթե գինով ցած ծեծի կնոջը։ Այս ամենը զարդաքանդակներով պատկերված են Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցում։ Կրկնօրինակը Հայաստանի գինու պատմության թանգարանի կամարաշեն հատվածում է։ Մհերի դուռն է կամ Խալդի աստո դարպասները։ Սա Հայաստանի գինու պատմության թանգարանի մուտքն է։ Մհերակեր դռներն այցելուներին տանում են ճիշտ գետնի տակ, Ժայռակերտ սրահներ, որտեղ մեր նախնիները հնեցրել են գինին։ 8 մետր խորությամբ նեղլիկ այս ճանապարհը տանում է դեպի գինու պատմության թանգարան, սակայն մինչ կմտնենք թանգարանի ներսը, մեր առջև բացվում է տեսարան՝ մենու արքայի դստերը խաղողի այգիներ նվիրելու պատկերը։ Նորաբաց հարթակի 10 բաժիններում ներկայացված են գինու ծագումն ու զարգացումը, խաղողագործություն, հնձաններ, ոռոգման համակարգեր, գինու արտադրական աքսեսուարներ։ Գինին ոչ միայն կենցաղային ու ծիսական նշանակություն է ունեցել, այլև գործածվել է բժշկության մեջ։ Թանգարանի բաժիններից մեկում մատենադարանից բերված ձեռագրեր կան։ Դրանք գինով պատրաստված ավանդական դեղատոմսեր են կամ վկայություններ այն մասին, թե ինչ դեր է ունեցել գինին իր ավճական։ Մենք մեկ-մեկ ինչ-որ բաներից ենք որպես հայ գլուխ գովում, և որ իրական արժեքներ ունենք և դրանց մասին չգիտենք։ Գինեգործությունը, խաղագործությունը հենց այն տեղն է, որ հայ ազգը և այս երկիրը, այս լեռնաշխարը համաշխարհային քաղաքակրթությունը տվել է գոհարներ։ Ստեղից է սկսվում։ Մենք ունենք Առատաշենի խաղողի կորիզ, որը 8000 տարեկան է թվագրվում։ Սա այն շրջան է, որտեղ ազգեր չկային։ Թանգարանում զբոսաշրջիկները կարող են ծանոթանալ 6000-ամյա գինու պատմությանը։ Ցուցադրված ամենահին նմուշը 4000-ամյակի կեսերից է։ Թունելի աջ ու ձախ հատվածներում աշխատավորական գործիքներ են, ստորին հատվածում ուրարտական շրջանն է։ Թանգարանը ամբողջությամբ քարանձավի մեջ ենք փաստորեն, մենք է գավիթի տեսք ունենք ստացած, ինչ է նույնպես շատ սիմվոլիկ է, թե մառանի առումով։ Այստեղ ժամանակը կարծես արտեֆակտները հին են, բայց ժամանակը դադարում է կանգ առնելուց, այսինքն անընդհատ նոր բան է զբացահայտում ամեն մանրուքում, ամեն դետալում, և նպատակայինն է թանգարանի, որ զուտ ցուցանմուշների ներկայացման վայր չդառնա և զուտ պատմության վայր չդառնա, այլ կենթանի, ինչպես նշեցի, օրգանիզմ, հաճախ կոնֆերանսներ, հաճախ զրույցներ գինու շուրջ։ Այստեղ մի հետաքրքիր ցուցանմուշ կա, թվագրված Քրիստոսից առաջ առաջին դար։ Կարասային թաղում է, ներսում հանգուցյալի կմախքն է, սաղմնային դիրքով, ճիշտ մարդու նման։ Թաղումը կատարվել է գինու կարասում, կարասը գտել են փոքր Վեդիի դամբարանադաշտից։ Այսօր մենք մեծ բաց ունենք բիզնեսի և մշակույթի միջև։ Մեր նպատակն է, որպեսզի գրավիչ դարձնենք հենց երիտասարդության համար Հայաստանի գինու պատմության թանգարանը, որովհետև իրոք սա մի հիասքանչ մշակույթ է, գինեգործությունը։ Դուք երբեցե փորձել եք, որպեսզի մեկի հետ գինու բաժակը ձեր գավաթը ձեռքին զրուցեք։ Դուք անմիջապես կտեսնեք, որ անգամ ձեր զրուցակցիք, դուք ոչ կարող վիճաբանեք, դրական եք տրամադրվում, ջերմությամբ է լցվում ձեր միջավայրը, ձեր ձեռքին գինու գավաթն է։ Եվ որտեվ գինին, այո, դա երկխոսություն է մարդկանց միջև, նախևառաջ, երկխոսություն է տարբեր ազգերի և տարբեր մշակույթների միջև։ Թունելի վերջնամասում ստորգետնյա բազալտե ապարների արանքում Փարաջանովի ժայռուղին է։ Պատերին ցուցադրվում են նռան գույնի գրաքննված ու կտրված նուրը տրորելու հատվածները։ Պատերին կադրեր են նաև Հադրութի կատարոյի նռան այգիներից։ Մի թասը լավ է, երկուսը բավ է, բայց լավ իմացիր, երրորդը ցավ է։ Խոսքն իհարկե գինու մասին է։ Ճիշտ է, մենք արքունական հագուստներով չենք, բայց Հայաստանի գինու պատմության թանգարանը գինին մեզ հյուրասիրում է այնպես, ինչպես նախաքրիստոնեական ժամանակաշրջանում հյուրասիրում էին արքունիք այցելած հարգարժան հյուրերին։ Սա մի վայր է, որտեղ միաձուլվել են հինն ու նորը։ Արմինե Գևորգյան, Համլետ Գյուրջյան, Ռադիո Լուր։